Asa lësumë. Ere khesfon cëllë. Në cëllë mi asumë es sërta që më likë të zeverë o ere khesfon cëllë, në sërtu që Iranë e lere khuta qërti. Jezë gumë mi me lere khu karikë. Anë sanë konkret gorëci, uzatë të asa. Herik që ere khustar e lek, mi hatër agresiv motëcum e këtë cëllë. Ոնցոր ուզում էիր ասել, երեխուս տարել եք ու փող չեք տվել, հա? Ես իմ երեխուն չեմ վաճառել. Իսկ գումար ուզում էի, որ երկրից գնայի. Ոչ մի բանով չեմ կարող օգնել, ստիպված ես մնալ երկրում, ես քեզ գումար չեմ տա. Ինձ գումար պետք չի, ինձ իմ երեխան է պետք. Երեխուդ էլ չես ստանա. Ոնց թե? Շատ պարզ, չես ստանա ու վերջ, բարդա հասկանալը, փորձի հասկանալ արագ, ու միանգամից։ Ես եմ երեխու մայրը, ու երեխեն պետք է ինձ մոտ մնա։ Իսկ դուք իրա համար ով եք։ Ոչ մեկ։ Շուտով ապացույցներ կլինեն, ու ես կասեմ, թե իրա համար ով են, իսկ դու որպես մայր զրկված կլինես երեխուն պահելու իրավունքից։ Իսկ ինչի հիման վրա։ Հիմքերը շատ են։ Իմ երեխուն ինձ տվեք։ Մի գնացեք, կամ էլ գնացեք երեխուս հետ բերեք։ Մորացի որ երեխա ունես։ Արամիկի ու Ատոմի պատճառով ես զրկվել եմ կյանքում մայրանալու հնարավորությունից, ու ես չեմ պատրաստվում իմ միակ որդուն ձեզ տալ։